Հարցս ուղղում եմ Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Նիկոլ Փաշինյանին։ Խաղաղության պայմանագրի նախագծի վերջնական տեքստի հետ կապված վերջին երկու հոդվածներից մեկը վերաբերում է նրան, որ կողմերը պարտավորվում են, եթե ճիշտ եմ ձևակերպում իհարկե, հետ կանչել դատական հայցերը միջազգային դատարաններից։ Հնարավոր է արդյոք ունենանք այսպիսի իրավիճակ. ադրբեջանական կողմը հետ քաշի դատական հայցերը, մենք հետ կանչենք դատական հայցերը և դրանից հետո Բաքվում այսօր ընթացող այսպես կոչված դատավարության արդյունքների հիման վրա ադրբեջանական կողմը նոր հայցեր ներկայացնի։ Հարցը իրավաբանական է և խնդրում ենք, պարոն Աղազարյան, գրավոր հարցը ուղղեք, կառավարությունից ձեզ կպատասխանեն։ Իսկ կարող եմ արձագանքել, պարոն Սիմոնյան։ Բա կանոնակարգը չենք պահպանում։ Չէ, տենց ա ձևը, որ Չէ, եթե կարող եմ, կարող եմ, չեմ կարող, չեմ կարող։ Պատասխան չկա, պարոն Աղազարյան, ասում եմ։ Պատասխան կա, ես հնչեցի շատ էլ լավ պատասխաններ։ Ես պատասխանից բավարարված եմ միանշանակ։ Շնորհակալություն։ Բայց արձագանքեմ, թե չէ։ Ում։ Անտոնի մոտ մարդ չկա, ինձ։ Պարոն Սիմոնյան, խնդրում եմ, այդ Պարոն Աղազարյան, արձագանքեք, բայց ում։ Պարոն վարչապետին, ինքը պատասխանեց, ես պատասխանից բավարարված եմ։ Գրավոր դիմեք, ձեր պատասխանի Պարոն Սիմոնյան, դուք ասեք, ես իրավունք ունեմ արձագանքելու, թե ոչ։ Դե արձագանքեք, լավ, չգիտեմ, խոսացեք։ Ես չեմ ուզում ձեզ որևիցե ձևով սահմանափակեմ, խնդրեմ։ Շնորհակալ եմ, պարոն վարչապետ, ձեր պատասխանը երբեք այսպես խոսուն չէր եղել։ Ես կխնդրեի այդ կրթվելու շրջանակներում մի հատ կարդաք Նիկոլ Փաշինյանի «Երկրի հակառակ կողմը» գրքի այն հատվածը, որը ես մի անգամ խմբակցության նիստի ժամանակ ցիտել եմ։ Շնորհակալություն արձագանքի համար։